Պարեվցես, Արեմտյան Հայաստանի Պետական Հերոստատե Սուցյան եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի մեջ Արդվին գարին մայրուղին սողանքի պատճառով փակվեր է։ Արցախի մեջ առաջին անգամ գնահատեսվի սկսիլ մետաղական բղինցի արդատրությունը։ Սերբիայեն Երևան ժամաները բժշկական բարականերով ու սարքավորումներով բեռնված առաջին օթանավը, ասադը գնթլայնի համակորձակցությունը թաշնագիցներու հետ Ամերիկա Միացյալ Նահանգներու պատժամիջոցներուն թիմակայելու համար։ Թուրքական ջեղկոմը Լիբիայի մեջ ահազանգ է, Քանցասարի մեջ դեղատրվեր է խաչքար, Ակարակ արգելոցին մեջ բարեկարգման աշխատանքներ կսկսին։ Արդվին գարին ճանապարհը սողանքի հետևանքով փակված է երթևեկության համար, ճանշին աշխատակիցները կաշխատին ճանապարհը փանալու ուղղությամբ։ Ենիկայ շրջանին, որը գտնվի Հուսաֆելի Քավարի սահմաններուն 3-3-ին ժամերուն դեղացած հորդանցրևը սելավի ու սողանքի պատճառ դարձած է։ Սողանքի պատճառով լենալանչեն սահող հողն ու քարերը լեցված ու փակած են մայրուղին։ Արդվին գարին ճանապարհի Ենիկայ հատվածը փակվեր է երթևեկության համար, իսկ մայրուղի վրա քոյացեր են երկկողմանի երկար տրանսպորտային միջոցներու հերթեր։ Թեպքի վայրի մեջ խումբերը կշարունակեն մաքրման աշխատանքները։ Հունիսի 18-ին Պետական Եկամուտներու Կոմիտեի մեջ Կոմիտեի նախագահ Դավիթ Պողոսյանի գլխավորությամբ դեղի ունեցել է հանդիպում քննարկում Արցախի մեծ հարկ վճարող Base Metals PBI դնորեն Արթուր Մկրտումյանի եւ ընկերության ներկայացուցիչներու հետ։ Ընկերությունը ներկայացուցել է առաջիկա ծրագրերը կապված բղնցի հանքաքարի հիդրոմետալուրգիական մեթոդով վերամշակման արդյունքին մետաղական բղնցի փոշի արդատությունը սկսելու համար։ Air Serbia ավիաներության հadoop ծվերթով Սերբիայեն Հայաստան ժամաները մարտահրավերական օկնություն բժշկական բարականեր ու սարքավորումներ փերող առաջին օթանավը, իսկ այսօր գժամանը եւս մեկը։ Սերբիայի նախագահ Ալեքսանդր Վուչիչը ընդգծել է, որ իր երկիրը պատրաստական միաճակցիլ Հայաստանին, որպես աջակցություն համավարակի թեմբայկարին Սերբիան Հայաստանին դրամատրե դասը արհեստական շնչառության գործիքներ, հիվանդի վիճակը վերահսկող դասը մոնիտոր, 500,000 վիրահատական եւ 100,000 շնչառական թիմակներ, 25,000 պաշտպանիչ ակնոցներ, 25,000 բժշկական պաշտպանիչ հանդերձանք եւ այլ անհրաժեշտ բարականեր։ Իրանի արտգործնախարարության խոսնակ Աբաս Մուսավի նշել է, որ Ամերիկա Միացյալ Նահանգներում Միակողմանի պատժամիջոցները Սուրյոթեմ, այսպես կոչված Կեսարի ակտը միջազգային իրավունքի խախտում են։ Ինչպես նշել է Մուսավին, Իրանը մտադիր է խորացնել համակորձակցությունը Սուրյական կողմի հետ, այս մասին դիագությունը կփոխանցի սանակորձակալությունը։ Ավելի վաղ Սուրյո նոր վարչապետ Հուսեյն Արնուսը Իրանի փոխնախագահի խորհրդական Հասան Թանիֆարի գլխավորությամբ իրանական պատվիրակության հետ քննարկել էր երկկողմ հարաբերություններու զարգացման ուղված հետաքայքայլերը։ Ըստ արգադահայտություններուն հանդիպմանը գողմերը դիդարգեր են նաև արևդուրի փոխանակումը խթանելու և համադեղ հետազոտական լաբորատորիաներ մշակելու մեխանիզմներ։ Միջերկրական ծովին թուրքո-նեոսմանյան անբարտավանությունը արտահայտվել է հատկապես օրեր առաջ հունիսի 11-ին։ ՄԱԳ-ի Լիբիա զենքի հարակման էմբարգոյի վերահսկողության ՆԱՏՕ-ի Սիգարդիան առաքելության շրջանակներուն ֆրանսիական ռազմական քուրբետ նավը մոտեցավ Միսրատ ուղևորվող թուրքական Փերնանավին, որպեսի ստուգ է։ Այդ պահին անոր լուսավորեց ուղեկցող թուրքական ֆրեգատը։ Ժամանակակից պատերազմի պայմաններուն նման քայլը նույնն է, ինչը նախազգուշական գերագոց անցյալին։ Այսինքն խոսքը ծայրահեղ ագրեսիվ բավացքի մասին է, որը բացարձակապես անընդունելի է ՆԱՏՕ-ի անդամ երկիններու համար։ Ամերիկացիները պատասխանեցին մահացու լռությամբ։ 2019 թվականի նոյեմբերին Էմանուել Մակրոնին քննադատեցին Հյուսիսատլանտյան Թաշինքի ուղեղի մահվան վերաբերյալ հայտարարության համար։ Հավանաբար Ֆրանսիայի նախագահը ճիշտ կխոսեր։ Արցախի թեմի փոխարաշնորդ եւ Քանցասարի Վանահայր Դերսահակ Վարդապետ Շաքարյանի նախաձեռնությամբ եւ թեմական առաջնորդ Պարքեվ արքեպիսկոպոս Մարդիրոսյանի օրնությամբ Քանցասարի մեջ տեղադրվել է Արարչակորձություն Խաչքար նվիրված Արցախի թեմի վերապացման 30-ամյակին։ Այս մասին Արցախ պրեսի թղթակիցի հետ զրույցի ժամանակ ասել է Արցախի թեմի փոխարաշնորդ եւ Քանցասարի Վանահայր Դերսահակ Վարդապետ Շաքարյանը։ Անոր խոսքով Խաչքարի պաշտոնական փացման արարողությունը տեղի ունենա հուլիսի 19-ին, բայց արագերբության դոնին։ Հայաստանի Հանրապետության Կառավարությունը ֆինանսական միջոցներ կնախատեսի, որպեսզի հակառակ պատմամշակութային արգելոցի դարածքին բարեկարգման աշխատանքներ կատարվին։ Արմենպրեսի մամուլի սրահին մեջ հրավիրված ասուլիսին ՀՀԳԱ հնագիտության և ազգագրության ինստիտուտի դնորեն Փավել Ավետիսյանն ասավ հետևյալը. Ակարագին մեջ բեղված շատ կարևոր հատվածներ առանձնացուցածենք։ Խնդիր թերված է այդ հատվածին ապահովել համապատասխան ենթակառուցվածքներ, որպեսի այն որպեսը զբոսաշրջային պրոդուկտ ներկայացվի։ Աշխատանքները գենթատրեն հուշարձաններու ամրագային, անցուղիներու կազմակերպում, ձածկերի կառուցում, ավտոկայանադեղիներու ստեղծում և այլն։ Անոր խոսքով հնավայրի բարեկարգման աշխատանքները սկիզբն են, անոնք պետք է դիտարկեն մեկ մեծ ծրագրի համատեքստին, որու նպատակն է Հայաստանի մեջ ստեղծել արխեոբարգեր,
Հաջորդը հնագիտական հուշարձաններով վիրտուալ թանգարանի ստեղծումն է։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Սաղմոս երգչախումբի կատարողությամբ կարոս խաչը ստեղծագործությունը։ Ես արվագյան փողջական դարբերակը ներկայացված է Արիոմեդյան Հայաստանի պետական հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։